Ռուսաստանի Դաշնության Որակի Ակադեմիայի նախագահ հիշում է, թե ինչպես 45 տարի առաջ Հայաստանում ստացավ իր առաջին դասը որակի մասին։ Շոգ էր, հունիս ամիսը, և ձեզ մոտ կվաս էին վաճառում, ես մոտեցա, երիտասարդն ինձ կվաս լցրեց, տեսա, որ բաժակը կիսատ էր, հարցնում եմ, ինչու լիքը չեք լցնում, չէ որ ես վճարում եմ, պատասխանում եք, կիսատ եմ լցնում, բայց վաճառում եմ որակյալ կվաս։ Այսօր, սակայն, ինչպես ամբողջ աշխարհում, Հայաստանում ևս սննդամթերքի որակը լուրջ խնդիր է։ Շատերը դրանց կեղծման ճանապարհով փորձում են գերշահույթ ստանալ։ Ընկերություններից մեկը, որն ազնիվ է իր հաճախորդի հանդեպ, Բարի Սամարացին է։ 27 տարիների ընթացքում բարձր որակին հավատարիմ մնալու արդյունքում է, որ այսօր Հայաստանյան 20 ընկերությունների հետ միասին արժանանում է միջազգային որակ մրցանակին։ Ну, хоть кусочек у вас и вы придете. Ну так, пойдем хоть за шаг дальше. Այս վստահության համար մենք խոստացել ենք մեր առաջի ուրբանից հավատարիմ լինելու մեր գործին, մեր անվանը և պարտավորվում ենք, որ հավատարիմ լինել մեր ազգաբնակչությանը, Աստված օրհնի բոլորին։ Մրցանակը, որը տրամադրում է Ռուսական ռեգիստր սերտիֆիկացման ասոցիացիան, ընկերության բազմաթիվ ձեռքբերումներից մեկն է, սակայն տնօրենի համար այն առանձնանում է։ Մենք շատ բազմաթիվ մրցանակներ ենք ստացել, շատ, բայց այսօր ամենակարևորը նա է, որ գնահատվել է, որ արտադրանքը մաքուր է և չի կեղծված։ Բարի Սամարացին սպառողների առողջության պահպանմանը միտված հերթական քայլն է կատարում։ Զգուշացնում է բոլոր խանութներին ու սուպերմարկետներին պահպանել իրենց ապրանքի պահման պայմանները։ Ընկերությունը տեղերում պարբերաբար կատարում է լաբորատոր հետազոտություններ և պահման պայմանների խախտումներ հայտնաբերելու դեպքում դադարեցնելու է այդ վաճառակետերին ապրանքի մատակարարումը։ Վարդուհի Արզումանյան, Սեյրան Արզոյան, Հորիզոնտ։